Բարի առավոտ, սիրելիներ։ Պողոս Առաքյալը Ռոմեացիներին ուղված նամակում հետևյալն է ասում. Իսկ արդ, դու որ ուսուցանում ես ընկերոջդ, ինքդ քեզ չես ուսուցանում։ Քարոզում ես չկողանալ, կողանում ես։ Ասում ես չշնանալ, շնանում ես։ Գարշում ես մեհյաններից, տաճարներն ես կողոպտում։ Օրենքով բարձենում ես, օրենքը խախտելով Աստծուն ես անարգում, որովհետև Աստծո անունը ձեր պատճառով հետանոսների մեջ հայհոյվում է, ինչպես որ գրվածել է։ Անշուշտ, սիրելիներ, այս խոսքը Պողոս Առաքյալն ասում է իր ժամանակի հրեաներին, սակայն այս խոսքը արդիական է ամեն ժամանակ։ Մենք մինչև քարոզելը, ուսուցանելը, մինչև մարդկանց ինչ որ մի բան ասելը, պիտի զուսպ եւ համբերատարությամբ նայենք, թե որքանով ենք մենք անում այդ ամեն ինչը։ Չէ՞ որ լավագույն քարոզը դա ապրելն է այդ քարոզի խոսքով։ Այնպես որ, սիրելիներ, յուրաքանչյուր մեկս, որպես քրիստոնյաներ, ճշտաբենք մյուսին քարոզելու, մյուսին ճառելու, ինչ որ մեկին ինչ որ մի բան բացատրելու, այլ նախ եւ առաջ խոնարհաբար ներհայեցողությամբ տեսնենք, թե մենք ինչպես ենք այդ խոսքը պահում, ինչպես է մեր մեջ ձևավորվում այդ խոսքի ներկայությունը, կատարում ենք արդյոք այն, թե ոչ։ Իսկ եթե կատարում ենք, ուրեմն պիտի համարձակությամբ նաև Աստծո ողորմությամբ ուսուցանենք մեր ընկերոջը, մեր եղբորը։ Իսկ եթե չենք կատարում, ուրեմն շտկենք ինքներս մեզ, ինչպես ավետարանն է ասում՝ «Բժիշկ, անձդ բժշկիր»։ Այնպես որ, սիրելիներ, այսօրվա պատկամը մեզ սովորեցնում է նախ սեպական անձը շտկել Աստծո առաջ և հետո անցնել ուրիշների անձի մասին մտածումին։ Աստված օրհնի ամենքիս։ Ամենքիս։